Այդ նախադասությունը, որպեսի հնարավոր լինի վերլուծել է պարս, եթե մեջից անում ենք որակող տարերած ենք օգտագործելով սկզբնորոշական հատվածները, մոտավորապես ստացվում է հետևյալը. Հրեր Թովմասյանը մի շարքային անդաց է հանցագրեցյալ, խոչընդոտել է նոտարների կողմից որևէ ինչ-որ մի տարածքի նկատմամբ անհատույց օգտագործման իրավունքի իրացնելու գործընթացը։ Այս այն ըստ երևույթին ձևակերպումը, որի գործը միացվել է ինքնիշխանական գործին և գործերը շարունակվել են ամենաառաջին գործի համարի վերքում 58, 56, 19 համարի վերքում։ 14-20 թվականին քննիչ ասատրյանի կողմից որոշում է կայացվել մեկ այլ անձի կողմից կատարված հանցագործության մասին, նկարագիրը հիմա ավելի մանրամասների դրան է կանդրադառնում։ Հրեր Թովմասյանի վերագրումը դրա հետ կապված ինչ-որ հանցագործություն, ինչի եմ ասում, ինչ Թովմասյանի վերաբերյալ ինչ-որ հանգամանքներ են պարզվել, այդ պահին, երբ որ Հրեր Թովմասյանի վերաբերյալ հանգամանքներ են պարզվել, ցանկացած գործողություն, բնույթի և հիմքերի վերաբերյալ հանգամանալի տեղեկատվության տրամադրումը հանդիսանում է դատախազի և քննիչի պոզիտիվ պարտականությունը, օրինակ Մատոչյանը դեմ Իտալիայի գործով որոշումը 2000 թվականի հուլիսի 25-ի որոշման 65-րդ պարագրաֆում է սահմանակի օրեն նշված։ Այս որոշման և մի շարք այլ գործերի վրա հավանելով, անդրադառնալով այդ պարտականության բովանդակությանը, դատարանը հաստատել է, ոչ գտնում եմ ելի մասին, որ մեղադրելին նվազագույնը պետք է հայտնի դարձվել, մեղադրանքի հիմքում ընկած և իր դեմ ներկայացված նյութական փաստերը, ինչպես նաև մեղադրանքի բնույթը անհարաբերության վճռապետ դատարանի հղումների կատարումը, հաճախ պարտադրված կրավարական սեռով ձևակերպումներով արվեց և այսինքն այն ձևակերպումներն է, որտեղ գործողություն կատարող անձը հստակ չի և միշտ կարելի է գնահատել ինքներին քչել ուրիշ մարդեր, այսինքն երևույթն է նկարագրված, այլ ոչ թե անձը։ Չունի դա նման իրավունք ունի բացառապես գլխավոր դատախազ։ Ենթադրյալ ճնշումներին ապա սույն դեպքում ևս չենք ներկայացվել, թե կոնկրետ Հրեր Թովմասյանը ինչպես է ճնշել նոտարներին, ինչպես են դրսևորվել վերջիններից կողմից ճնշվելու կամ ընդհանրապես պաշտոնական դիրքը չարաշահելու օբյեկտիվ կողմ կազմում գործողություններ։ Ստացվում է, որ Հրեր Թովմասյանին առաջադրված մեղադրանքն անորոշ է, առնվազն այնքանով, որ մեղադրանքում նկարագրված չեն հստակ գործողություններ, հանցակցության եղանակը, կոնկրետ դրսևորումը, որոնք կարող են ողջամիտ ենթադրություն ստեղծել առայն, որ Հրեր Թովմասյանը որևէ կերպ առնչվում է իր մեծագրող առաջությունը։ Արգելի դատարան, հիմա փորձեմ ավելի մանրամասն անդրադառնամ իմ ենթադրության մակարդակով, ինչ եմ ասում ենթադրության, որովհետև կփորձեմ առկա տեքստը մոտավորապես վերլուծել այնքանով, ինչքանով կվարոչինացանի որոշումը, որից օգտվելով Հրեր Թովմասյանի տանը խուզարկություն անելու հաստատքներ դատարանից է վերցնում, դրա դեպքում ակնդեմայցը հետ կասում։ Սա է մեղադրանքը սրա շուրջը, առաջին մեղադրանքի շուրջը, որովհետև միակ գործողությունը, որը ստեղա ձևակերպում է հետևյալն է, որ այսինչ հասցեում գտնվող տարածքի նկատմամբ անհատույց օգտագործման իրավունք իրացնելու գործընթացին է խոչընդոտել, ու իրավունք իրացնելու գործընթացին խոչընդոտելը, ուրիշ ձև չեմ հասկանում, սխալ ակնարկել, հեսա դա չի նշանակում, իրավունք իրացնելու գործընթացը կլներ, որ կորցային նոտարի տայլոց պատասխանատու է եղել նոտարական գործունեության ապահովման համար իր կողմից առիթ ուներ, որի միջոցով կարող է վերահսկողություն իրականացնել և նշանակվել է նախարար։ Բացի նրանից, որ մինչև ապրիլի 30-ն է եղել նախարար, այդ ապրիլի 3-ը վերած մնացածով ինչ-որ իրավական ակտերից մեջբերումներ։ Չմոռանաք հավանել տեսանյութը և բաժանորդագրվել CivicAM-ի YouTube-յան էջին։